Այս տեսանյութում ես ուզում եմ խոսել տվյալների ներկայացման ձևերի մասին։ Հիմա տես, այստեղ մենք ունենք տարբեր անուններ, և այդ անունների կողքին գրված է այս աշակերտներից յուրաքանչյուրի ստացած գնահատականը, ենթադրենք մաթեմատիկայի վերջին ստուգողական թեստից։ Այստեղ Անին ստացել է 90, Սոսը ստացել է 95, Սաթենը ստացել է 100, Տարոնը 100 և Լիլիթը 80։ Հիմա մենք այստեղ ներկայացնում ենք տեղեկություն նրա մասին, թե այս աշակերտներից յուրաքանչյուրը ինչ գնահատական է ստացել մաթեմատիկայի վերջին թեստից։ Մենք կարող ենք ներկայացնել տեղեկություն այն մասին, թե որքան էին այս աշակերտներից յուրաքանչյուրը հավանել թեստը։ Օրինակ, Անին կարող էր շատ է հավանել, Սաթենը ընդհանրապես չի հավանել, և այդպես շարունակ։ Հիմա սա տվյալների ներկայացման մի ձև է։ Այստեղ գրված է աշակերտի անունը, գրենք անուն, իսկ այստեղ գնահատականը, գն, և սա տվյալների ներկայացումը աղյուսակի տեսքով։ Այստեղ մենք կարող ենք այն սարքել աղյուսակ, այսպես, 1, 2, 3, ահա, հիմա շատ տեղեր դու կարող է հանդիպես այսպիսի տվյալների ներկայացումը։ Սա տվյալների ներկայացումը աղյուսակի տեսքով, բայց մենք կարող ենք այս տվյալները ներկայացնել շատ տարբեր ձևերով։ Այ օրինակ սյունակային դիագրամի տեսքով։ Այ այստեղ ես գծեմ սյունակային դիագրամ, այսպես։ Այստեղ ուղղահայաց առանցքի վրա մենք կարող ենք ունենալ մեր գնահատականը, այստեղ գրենք գ, ն, իսկ այստեղ մենք կունենանք անունները, այստեղ գրենք անուն, ահա, հիմա այստեղ սա կլինի 10, սա 20, 30, 40, 50, 60, 70, 80, 90 և 100, ահա, սա 100-ն է, սա 90-ը և սա 80-ը, մեզ սրանք են հարկավոր։ Եվ այստեղ կունենանք անունները, արի այստեղ գրենք, առաջինը Անին է, Անի, հետո Սոսը, այնուհետև Սաթենը, սա գրենք Սաթեն, հետո Տարոնը, և վերջում Լիլիթը։ Ահա, ուրեմն առաջինը Անին է և Անին ստացել է 90, արի այստեղ նշենք 90-ը, այսպես, և սյունակային դիագրամում մենք այն նշում ենք այսպես, սա կլինի Անին ստացած գնահատականը, այսպես, հետո Սոսն է, Սոսը ստացել է 95, ուրեմն դա կլինի այստեղ 90-ի և 100-ի մեջ տեղում, այսպես, գետագծերով նշենք, այսքան, ահա, 100-ը Սաթենն է, որը ստացել է 100, ուրեմն այստեղ 100-ը այստեղ է, կրկին գետագծերով ցույց տանք, այստեղ շատ տգեղ է ստացվում, որովհետև ես մատիտով եմ նկարում, բայց հուսով եմ դու հասկանում ես ինչի մասին է խոսքը։ Այստեղ Տարոնը նույն գնահատականն է ստացել, ինչ-որ Սաթենը, դրա համար Տարոնի այս մեր երկար ուղղանկյունը նույն բարձրությունն ունի, ինչ-որ Սաթենինը, այսպես։ Եվ վերջում Լիլիթն է, ով ստացել է 80, արի այստեղ 80-ը կետագծերով այսպես նշենք, ահա, ուրեմն Լիլիթի այս մեր երկար ուղղանկյունը կունենա այսքան բարձրություն, ահա, հիմա այստեղ ներկայացված են նույն տվյալները, որոնք ներկայացված էին այս մեր առաջին աղյուսակում։ Եթե օրինակ մենք այստեղ ուզենանք գտնել Սաթենի ստացած գնահատականը, մենք նախ եւ առաջ պետք է գտնենք նրա անունը այստեղ, գրված է Սաթեն, և տեսնենք, թե որքան է նա ստացել, տես, այս կապույտ երկար ուղղանկյան բարձրությունը հավասար է 100-ի, տես, այստեղ կետագծերով նշված է 100, ուրեմն կարող ենք ասել, որ Սաթենը ստացել է 100, Սաթենի գնահատականը 100-ը, և այդպես մենք կարող ենք գտնել բոլոր աշակերտների ստացած գնահատականները։ Ահա, տես, Անին ստացել է 90, Սոսը ստացել է 95, այստեղ կետագծերով ցույց է տալիս 95, Սաթենը 100, Տարոնը 100, իսկ Լիլիթը, տես, 80, ահա, հիմա արի մեկ այլ դեպք քննարկենք։ Այ հիմա այստեղ դու կարող ես չունենայիր, թե ով ինչքան է ստացել, դու կարող է ունենայիր այս գնահատականները, բայց չիմանայիր, թե որ գնահատականը որ աշակերտին է պատկանում։
Քո ուսուցիչը կարող է մտնել դասարան և ասել, որ թեստի արդյունքներն են 90, ինչ-որ մեկը ստացել է 95, հետո երկու հոգի ստացել են 100, ես դրանք տարբեր գույներով կգրեմ այստեղ, 100 և 100, և մի հոգի էլ ստացել է 80, ահա։ Հիմա տես, մենք այստեղ ունենք ավելի քիչ տեղեկություն կամ ավելի քիչ տվյալներ, քան այս վերևի աղյուսակում կամ այս սյունակաձև դիագրամում, որովհետև մենք այստեղ գիտենք, թե ով որքան է ստացել, իսկ ներքևում մենք ունենք միայն գնահատականները, մենք չգիտենք, թե որ մարդիկ են ստացել այս գնահատականները, և մենք այս տվյալները կարող ենք ներկայացնել ըստ դրանց հանդիպման հաճախականության։ Այստեղ արի գծենք երկու առանցք, և ներքևում մարդկանց անունները գրելու փոխարեն մենք կարող ենք գրել այդ գնահատականները։ Այստեղ կունենանք 80, այստեղ կլինի 85-ը, 90, 95 և 100։ Այստեղ կարող ենք գրել գնահատական, գն, իսկ այստեղ կունենանք մարդկանց քանակը, արի գրենք քանակ։ Ահա, հիմա տես, 80 ստացել է 1 հոգի, այստեղ կարող ենք մի հատ գետի կանել, որը կնշանակի, որ 80 ստացել է 1 հոգի, 85 ոչ մեկ չի ստացել, 90 ստացել է կրկին 1 հոգի, 95 ստացել է 1 աշակերտ, այստեղ 1 հատ գետի կդնենք, և 100 ստացել են 2 աշակերտ, այսպես, ես գույները կտարբերեմ, կարմիր և կապույտ, ահա։ Հիմա տես, այս տվյալներից մենք կարող ենք ասել, որ աշակերտներից մեկը ստացել է 80, մեկը ստացել է 90, մեկը 95 և երկուսը ստացել են 100։ Այս տեսանյութում մենք սովորեցինք տվյալների ներկայացման 3 տարբեր ձևեր։ Այսա այս աղյուսակային ձևը առաջին ձևն էր, երկրորդը սյունակաձև դիագրամի, և երրորդ դեպքը այսա էր, ըստ հաճախականության։ Եվ հիմա, երբ մենք արդեն գրել ենք այս բոլոր տվյալները, մենք կարող ենք մեզ որոշ հետաքրքիր հարցեր տալ։ Օրինակ, թե որն է ամենաբարձր արդյունքը, կամ կարող ենք ասել մաքսիմում արդյունքը, որը նույնն է, ինչ որ ամենաբարձր գնահատականը։ Այստեղ մաքսիմում գնահատականը 100-ն է, և երկու հոգի ստացել են 100, իսկ մինիմում գնահատականը կամ ամենացածր գնահատականը 80-ն է, այստեղ մենք ունենք 1 աշակերտ, ով ստացել է 80։ Լավ, մենք կարող ենք նաև հարցնել, թե քանի հոգի են ստացել 100-ից ցածր։ Եվ այստեղ 100-ից ցածր ստացել են 3 հոգի, տես, ըստ առաջին տվյալների ներկայացման ձևի, մենք կարող ենք հաշվել 1 հոգի, 2 հոգի և 3 հոգի, ստացել են 100-ից ցածր։ Կամ այս նույն բանը մենք կարող ենք ասել նաև սյունակաձև դիագրամին։ Այստեղ տես 1, 2 և 3 հոգի ստացել են 100-ից ցածր։ Եվ նույնությամբ, նայելով երրորդ ներկայացման ձևին, մենք կարող ենք ասել, որ կրկին 1, 2, 3 հոգի ստացել են 100-ից ցածր գնահատական։ Մենք կարող ենք նաև մեզ հարցնել, թե որն է ամենահաճախ կրկնվող արդյունքը։ Այստեղ ըստ առաջին տվյալների ներկայացման ձևի, ամենահաճախ կրկնվող գնահատականը 100-ն է, որովհետև 2 հոգի ստացել է 100։ Եվ նույն բանը մենք կարող ենք ասել նայելով մյուս 2 տվյալների ներկայացման ձևերին։ Այսքանը։ Հուսամ այս տեսանյութի քեզ կօգնի, որպեսզի դու հասկանաս, թե ինչպես կարող ենք մենք ներկայացնել տվյալները տարբեր ձևերով։